Բայց մենք նաև կողմ ենք։ Այս շատ կարևոր է, որովհետև դեմ ենքին միշտ հարցնում են, բա որ դուք դեմ եք, ինչին եք կողմ։ Մենք կողմ ենք նոր սերնդի քաղաքականությանը, ստեղծված ներքևից, ոչ վերևից։ Այսինքն ժողովրդից պետք է ստեղծվի քաղաքականությունը, ոչ թե վերևից պետք է ժողովրդին պարտադրվի։ Իրական ժողովրդավարության, ոչ բեմականացված ընտրությունների։ Այսինքն այն ինչ որ մենք հիմա փորձում ենք ցույց տալ, փորձում ենք ձեզ բացատրել, որ քաղհասարակությունը պետք է գրագետ մոտենա, պատասխանատու մոտենա իշխանություն ձևավորելուն, գրագետ մոտենա քաղաքական ուժ ձևավորելուն եւ քաղաքական պահանջ ու պատվեր իջեցնի քաղաքական ուժերին։ Նոր քաղաքական ճարտարապետության առանց նախկինների ստվերի։